гэх քաղաքական հայացքների համար բանտախցում քաղաքացիներ չպետք է լինեն։ Նրանք պահում են այդտեղ ապօրինի, որովհետև եթե մենք չունենք ազատ խոսք, ապա չենք կարող ունենալ ազատ մարդ եւ չենք կարող ունենալ ազատ հայրենիք։ Իսկ եթե դու ունես քաղաքական ազատություններ, ապա չես կարող ունենալ տնտեսական ազատություններ եւ հետեւաբար չես կարող ունենալ սոցիալական ապահովություն։ Այս ամենը իրար հետ շահկապված է։ Իհարկե, այսին ծառայողների խնդիրներն են լինելու առաջնահերթ եւ բազմաթիվ այլ խնդիրներ, որոնք կապված են մարդու իրավունքների պաշտպանության հետ, ամրագրված են մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով եւ պետք է պարտավոր են պետական մարմինները պաշտպանեն, հարգեն կոնվենցիայով նախատեսված բոլոր այդ դրույթները, քաղաքացիների, յուրաքանչյուր քաղաքացու համար նախատեսված բոլոր այդ դրույթները, կյանքի իրավունք, խոշտանգումներից ազատ լինելու, խոշտանգման չենթարկվելու իրավունք, ապօրինի կալանավորման չենթարկվելու իրավունք, արդարդատականության իրավունք, կրոնի համոզմունքների ազատության իրավունք, խոսքի ազատության իրավունք, հավաքների ազատության իրավունք, խտրականության չգործածման իրավունք եւ այլն։ Այսինքն այս ամենը պետք է լինի իհարկե մարդու իրավունքների պաշտպանի ամենօրյա պաշտպանության եւ ամենօրյա թիրախային խնդիր որպես։ Դե միանշանակ է, որ եթե դու պայքար ես ստանում, ապա նկատմամբ կլինեն ճնշումներ, ուղղակի պարզապես պետք է դրան դու չենթարկվես, այս շարունակես քո պայքարը, իսկ եթե դու ապրում ես ավտորիտար ռեժիմի ներքո, ապա ճնշումները իհարկե քո համար կանխատեսելի պետք է լինեն։ Եվ ես մինչև քաղաքական գործնեություն ստանձնելը ինքս եղել եմ հաստաբան եւ ինքս եմ ենթարկվել իմ մասնագիտական գործնեության ժամանակ, նաեւ ճնշումների, նաեւ ապօրինի քրական հետապնդման, ուզեցել են այդ միջոցով ինձ հեռացնեն բարույթից, որպեսզի ես չկարողանամ կատարեմ իմ մասնագիտական պարտականությունները, այսինքն ապօրինի կաղանքի տակ գտնվող անձանց իրավունքները չկարողանամ պաշտպանել։ Ինչդեռ դու պետք է դիմակայես, դիմադրես եւ հետագայում նաեւ հաղթես։ Իսկ խոցելի կողմը չունի ես ինստիտուտը, որտեվ ամեն անգամ խնդիրների են առնչվում, պաշտպանները ժամանակի չթրաժարական են տալիս, քննադատությունը շատ է, հասարակության կողմից նաև չեմ ասում իշխանության։ Իհարկե, եթե դու ապրում ես այնպիսի երկրում, որտեղ մարդու իրավունքների համատարած խախտումներ են, ապա ինչպես կարող ես, որ ինստիտուտը լիարժեք չի գործել։ Իհարկե դա կա, լիարժեք գործելու համար պետք է նաև բարենպաստ պայմաններ, մենք բարենպաստ պայմաններում չենք ապրում, բայց այն, որ պետք է այնտեղ ներդնել եռանդ, ուժ եւ ցանկություն եւ նաեւ հրապարակապ չվախենալ հայտնել դիրքորոշում, դա միանշանակ է։ Եվ ինստիտուտը անհրաժեշտ է, եթե չլինի այդ ինստիտուտը, ապա այդ խախտումները եւ համատարած մարդու իրավունքների ոտնահարումները ավելի գրեհիկ բնույթ կգրեն։ Իրավասու հանձնաժողով է համարվում ոչ թե պետաիրավականը, այլ մարդու իրավունքների հանձնաժողովը։ Երկրորդը պետք է այնպես աներ, որպեսզի լավ գումարնիստին ներկայացված լինեին առնվազն գոնե երկու թեկնածու, մինչդեռ մեկ թեկնածու պետք է ներկայացնեն։ Եվ հետո, երբ մենք ապագա ընտրություններ նույնպես պետք է կատարենք, դա գլխավոր դատախազի ընտրությունն է, այլ նաև մարմինների ընտրություններ պետք է տեղի ունենան ղեկավարների, եւ դրանք բոլորը պետք է ընտրվեն 3-5-րդի սկզբում հոգեա գումարնիստում։ Բարձրաձայնում էին այդ այսպես կոչված բարեփոխիչները սահմանադրության, որ առանց ընդդիմության կարծիքը հաշվի առնելու իրենք չեն կարողանալու այդ կարևոր պաշտոններին մարդ ընտրեն։ Այսինքն ընդդիմության կարծիքը պարտադիր պետք է ներառված լինի իրենց մեծամասնության ընտրության մեջ։ Մինչդեռ այս դեպքում արդեն ակնհայտ է, որ իրենք ուղղակի այնտեղ ամրագրել են, բայց հաստորեն հանձնաժողովում կիրառելու են նույն հին կարգը,
նույն հին կարգը ենթադրում է, որ իրենք պետք է ընտրություն կատարեն մեծամասնության քվեի ներքո, այդ ձև, մինչդեռ պետք է այստեղ կիրառեն արդեն 3-5-րդի սկզբունքը, ինչպես ամրագրված է, այսպես կոչված իրենց բարեփոխված սահմանադրության մեջ. Եվ ակնհայտ է, որ իրենք չեն ցանկանում փոխվել, իրենց տրամադրությունները, դիրքորոշումները չեն փոխվել. Անձնաժողովը այս պահիդրությամբ ունի 6 ընդդիմադիր պատգամավոր և 6 հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, ձայները կիսվում են, եթե ընդդիմությունը հավատարին մնա իր սկզբունքներին, ապա առնվազն պետք է իշխանության թեկնածուին, որը նաև չի համապատասխանում պահանջներին, ապա պետք է նրան, որովհետև մենք իրեն չենք ճանաչում որպես հանրային, այսպես դրական գործնեություն ծավալող անձի, նա հանրությանը կարծում եմ անհայտ է։ Դրանով չի համապատասխանում։ Այո, դրանով չի համապատասխանում և հետևաբար այստեղ ձայները կկիսվեն և նա պարզվի, որ իշխանության թեկնածուն է և այսօր ես որպես ալընտրանք եմ ներկայանում, որպեսի հանրապետական կուսակցությունը կամ ընդհանրապես այս ապօրին իշխանությունը կարծի, որ չկա ալընտրանք և վախենում են իրեն ներկայացուցիչի հետ մրցել, այսինքն մենք այսօր ըստ էության մրցում ենք ընդդիմություն, մրցում է իշխանության հետ։